Շնորհակալություն, պարոն Վարդանյան, ձեզ որ լսեք, այսպես չուտենք, չխմենք, լսենք, Հայաստանում իդեալականին մոտ վիճակ է, մի երկու իրավական խնդիրներ կա, որոնք կուղենք ու արդեն ամեն ինչ լավ կլինի, բայց ցավոք մենք ձեր ու քաղաքացիական պայմանագրի իրականությունում չենք, դրա համար ուզում եմ այս հարցը տալ. Մայիսի 17-ին հանրային քննարկման ժամանակ ձեր ուղի խոսքն եմ մեջ բերելու, մեր բանակը պաշտպանում է ժողովրդին, այլ ոչ թե ԱՄԱ-ի որոշակի տարածքներ։ Խնդրում եմ չերկել, ձայնագրությունը կա։ Հիմա հարցը, խնդրում եմ կոնկրետ ասել, ինչ նկատի ունեք ԱՄԱ-ի տարածքներ ասելով, նշել այդ աշխարհագրական կետերը, որոնք դուք համարում եք ԱՄԱ-ի տարածքներ։ Եվ երկրորդը, այս նույնի հետ կապված, երբ եք հասցրել փոխել սահմանադրության հոդված 14-րդը, որով ամրագրվում է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ապահովում են Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը և սահմանների անձեռնամխելիությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Վարդանյան, նախ այդ ուտել չխմելու հետ կապված հարցը շատ վատը չէ, այնպես բան մի արեք, եւ կերեք եւ խմեք, առողջության դա վնաս կարող է պատճառի, խնդրում եմ, հորդորում եմ նույնիսկ, հա, ձեր մեջ էլ բժիշկներ կա, ինձ թվում է մնացած բժիշկներն էլ դրան կանադառնան։ Երկրորդ, ինչ վերաբերում է նրան, թե ինչ իրավական վիճակ է երկրում, ես երբեք վարդագույն ակնոցներով չեմ նայել իրավական ակտերին, և մենք հստակ հասկանում ենք, որ օրենսդրական գործընթացը այնպիսն է, որ ինքը անդադար է, որովհետև հասարակական հարաբերությունները զարգանում են, նոր իրավակարգավորումների պահանջ է առաջանում, և մենք պետք է ընթանանք առաջ։ Ինչ վերաբերում է ձեր կողմից մատնանշված այն մանիպուլյացիոն նյութին, որը իմ կարծիքով առաջացավ ոչ թե նրա համար, որ ես բառը արտաբերեցի, այլ որոշակի խիզախություն ունեցա անվանել որոշակի ուժերին 5-րդ շարասյուն, հա, և դրանից հետո 10 վայրկյանոց հատված առանձնացվեց ամբողջ նյութից և ներկայացվեց, շատ հստակ ասեմ, ձեզ երևի ծանոթ պետք է լինի Terra Nullus դոկտրինան, որը նշանակում է հետևյալը. Տարածք, որովից մեկին չի պատկան, խոսքը վերաբերում է տեսականորեն կղզիների մասին, որոնք կարան առաջանան հրաբուխից ինչ որ մի տեղ, հա, տեսականորեն։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դերակատարությանը, ապա 14-րդ հոդվածը ես չոր պետք է վերացնեմ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է կատարեն իրենց սահմանադրական պարտականությունը, չի կարելի նենգա փոխել իմ խոսքերը, չի կարելի առանձնացնել իմ խոսքերը կոնտեքստից, և չի կարելի ինձ մեղադրել նրա մեջ, որ ես ըստ էության կոչ եմ արել այդ ամբողջ հաղորդման ընթացքում, որպեսզի մենք ունենանք ներքին, ներպետական կոնսոլիդացիա, որը հնարավորություն կտա էլ առավել արդյունավետ պաշտպանել մեր սահմանները։ Ինձ թվում է, ես բավարարեցի ձեր հետաքրքրասիրությունը այս հարցի վերաբերյալ, եթե ոչ արձագանքեք, փորձեմ շարունակեմ։ Բայց հասկերեք, դա կարևոր է, էլի։ Արձագանք, խնդրեմ։ Չի կարելի խուսափել այսպես պատասխանից, կրկնում եմ նորից, թե կուզեք ձեր բերած բան կղզիների օրինակով ասեք, որն եք դուք Հայաստանի Հանրապետության, կա արդյոք աշխարհագրական կետ, որը դուք Հայաստանի Հանրապետությունում համարում եք ԱՄԱ-ի տարածք, որը ինչ-որ պայմաններում հայոց բանակը պիտի չպաշտպանի, ձեր ուղի խոսքն է, այստեղ որևէ մանիպուլյացիայի կամ բան չէ, չեք ուզում կոնտեքստից կտրվի ու այսպիսի պատմություն դառնա, կարող եք հիմա ներողություն խնդրել, ասել, որ սխալ եք արտահայտվել, կանցնի այս հարցը, կվերջենա, շնորհակալություն։ Ինձ թվում է ներողություն ոչ թե ես պետք է խնդրեմ, այլ ձեր խմբակցության այլ անդամ և այլ հարցի հետ կապված, բայց ես այդուհանդերձ ասեմ հետևյալը. Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պերիմետրի ներքո գտնվող ցանկացած թուփ, ցանկացած քար գտնվում է Հայաստանի Հանրապետության բանակի պաշտպանության ներքո։ Ինձ թվում է, այստեղ հստակեցեցի ես իմ մտածումը։ Շնորհակալություն, Արեգնաս Մանուկյան։